Պարոն Մասաշկանյանի համաձայն նոտարիատի ինստիտուտին, եթե նախկին տաքսի սերվիսների տեղում եւ բացվում են նոր նոտարական դրսեւորումները, ապա դրանք որքանով են կառավարվում կամ վերահսկվում պետության կողմից, որքանով է գործարքների գաղտնիությունը իրեն պահպանվում, եւ երկրորդ հարցը սկսվում է պրոպոզալի առաջին տնային կալանքների շնորհակալություն պրոբացիայի ծառայության տնային կալանքների եւ վարչական հսկողության վերահսկողությունը բավականին էֆեկտիվ է ուրեմն շահ ընկերությունը լեհական առաջատար կազմակերպություն է որը եվրոմիության տարբեր երկրներում հենց ծրագրային ապահովումը եւ այդ ձեռնաշխտաները տրամադրում այս իմաստով մենք պրոբլեմ չունենք տնային կալանքով կարող եմ ասել որ 90-100% անոց էֆեկտիվություն է, որովհետև հեշտ է ինտերնետի հասանելիությունը եւ ազդանշանը շատ լավ է աշխատում, երբ որ մարդը տնտանից կամ այդ բանից իր սեփական հատվածից դուրս է գալի, միանգամից մեր մոտ արձանագրվում է, նաեւ ունենք արդեն ներդրված մեխանիզմ, որ պրոբացիայի ծառայողները 24 ժամ ռեժիմով հետևում են եւ հենց արձանագրվում է փախուստ, միանգամից տեղեկացնում ենք ներքին գործերի նախարարությանը դատարանին, դատախազությանը վարդ իրականացնող մարմին։ Ունեցել ենք մեկ դեպք, որ մի փոքր ծրագիրը լավ չեր աշխատել, ուշ ենք իմացել, այսինքն բարեկ ավելի շուտ էր իմացել, քան ծրագիրը, բայց մեր հնարամիտ, այսպես ասած, պրոբացիայի շահառուն, քանի որ IT աշխատող ոլորտում էր, կարողացել էր հնարք գործադել, բայց նույն դա արդեն կարողացել ենք շտկել։ Վարչական հսկողությունը մի քիչ ավելի խնդրահարույց է, որովհետև բայց այստեղ արդեն մենք դատական դեպարտամենտի հետ ենք աշխատել, որպեսզի դատավորներին իրազեկելով կարողանանք բացատրել, որ այնպիսի սահմաններ տան, որտեղ վերահսկելը հեշտ կլինի, որովհետև գյուղական բնակավայրում, եթե ֆիքսում էին օրինակ սահմանամերձ գյուղից դուրս գալը համարվում է խախտում, քանի որ այնտեղ այդ ինտերնետի եւ բջային ցանցերը քիչ էին, մեծանում էր այն տարածքը, որտեղ կարում էր մեր պրոբացիայի շահառուն շարժվել, բայց այդտեղ արդեն կարծես թե լուծվել են։ Այս տարի մենք ունենանք նաեւ ծրագրային նոր մոդուլ, որը պրոբացիայի ծառայությունը կպցնենք դատական սոֆթերին, ծրագրերին, որտեղ դատավորը նշանակելով տնային կալանք և վարչական հսկողություն նախ կարողանա տեսնել քանի հատ սարքավորում կա իր որոշում կայացնելուց և բան անել բրոնյա ամրագրել, այսինքն ամրագրելով հասկանալ, որ այստեղ կարող է տեղակայվել այդ մարդը։ Ինչ վերաբերում է նոտարներին, այս տարի հսկայական աշխատանք են կարել մի ոլորտում, որտեղ տարիներով ոչինչ չէր արվել, այն իմաստով, որ նոտարները անկախ մասնագետներ են, անկախ մարդիկ են, այ միջև է շատ դժվար էր այդ պրոցեսը, մենք օրենսդրողներ մի քանի ուղություններ ենք ամրագրել, ցավոտ օրենսդրական փոփոխություններ նոտարների համար, որից հետո որ ես խոսք էի տվել, որ լավ նորությունները սպասվում են եւ երկուսն էլ արել ենք բալանսավորել ենք, ցավոտ այն էր, որ արտադրության նախարարությունը օրենսդրողեն իրավունք վերապահվեց պատասխանատվության ենթարկել աշխատանքից ազատելով նոտարին, եթե մեկ տարվա ընթացքում երկու անգամ էական խախտում է արել։ Նախկինում ոնց էր, գնում է իր արձանագրում է, իր խախտում է, հետո սովորական կողմի նման դատական հայցով պետք է դիմեիր նոտարի դեմ, հիմա արդեն սովորական մի քիչ գործատու աշխատող հարաբերությամբ է խախտել է նոտարիս, խախտել է ոչ թե իմ դեմ, այլ քաղաքացու իրավունք է ոտնահարել, քաղաքացու դիմումի հիման վրա կամ սեփական հայտնաբերմամբ խախտումը դուրս է բերում ու պատասխանատվության ես ենթարկում։ Մյուս բլոկը, որ արել ենք, դա այդ կոռուպցիոն մեծ ռիսկեր գեներացնող ռեզերվի ցուցակի վերացումներ, ինչ էր տեղի ունենում։ Մրցույթը հայտարարում էին նախ 3 տարին, 2 տարին 1, ակնհայտ ինչ-որ տարօրինակություն էր լինում, գալիս էր նախարարը, թվում է թե ազատ լիքը տեղեր կան, բայց մրցույթ չի հայտարարում, հայտարարում էին, հետո գալիս էին ռեզերվ, ոչ մեկ չէր համաձայնվում գնալ մարզ, բոլորը սպասում էին, թե երբ կկարողանա հարցերը լուծելով նշանակվել լավ տեղ, լավ տեղը դա կենտրոնն էր եւ այսպես գնալով հեռանալով կենտրոնից, մենք դա վերացրեցինք ամբողջությամբ ու արդեն հայտարարված ունենք մրցույթ 5 մարզերում, որտեղ կոնկրետ դիմորդը իմանում է, որ հայտարարված Սյունիքի մարզում մրցույթը, դա նշանակում է, որ դու գնալու ես աշխատես, նոտար Սյունիքում,
այսինքն կամ Սյունեցի պետք է լինես, կամ մոտիկ մարզից պետք է լինես, կամ ուղղակի իմանաս, որ տեղափոխվելու ես Սյունիք ապրելու։ Եվ ի ուրախություն ինձ 72 դիմորդ ենք ունեցել, հիմա արդեն առաջի փուլի արդյունքներն ենք վերհանում ու նաև մեծ նոու-հաու էր, լավ նորարարություն, որ ընդունելության քննությունների նման ոչ մեկ չի իմանում ով է դիմողը եւ հարցը ստուգումը իրականացում է ընդհանրապես հնարավորություն չունենալով որևէ միջամտություն իրականացնել։ Մյուս նորարարությունը, որ արել ենք նոտարիատի ոլորտում, դա նոտարի գործը գրավիչ դարձնելն է։ Ինչ է դա նշանակում։ Մենք դատական բլոկից հսկայական ծավալ, որը ոչ թե արդարադատություն իրականացնել էր, այլ ուղղակի փաստի հաստատումներ, ինչ որ թղթերի դակումը դուրս ենք բերել դատական համակարգից ու տվել ենք նոտարներին։ Ամենակարևոր մեծ ծավալը դա միջև 2 միլիոն բռնագանձման պահանջները, այսուհետ էլ դատարան չի գնում, բանկը, Յուքոմը, Վիվասելը, չգիտեմ, հեռահաղորդակցության բոլոր այդ կազմակերպությունները ուղիղ ծրագրով առանց թղթի ուղարկում են նոտարին և նոտարը իրականացնում է այդ ամբողջ պրոցեսը, այսինքն տգայթակղիչ դարձնելով այդ նոտարի պաշտոնը, դա նշանակում է մեծ եկամուտ, դա նշանակում է ավելի որակյալ կադրերի ապահովում։ Մի քիչ այսօր առավոտյան քննարկում են գործընկերների հետ, այդ նոտարի քննություններն ենք շատ բարդ էլի սահմանել, այսինքն նախկին անհնարը, որ ուղղակի ոչ մեկ չէր կարող հանձնել, եթե հատուկ ինչ-որ գիտելիքներ կամ հնարավորություններ չունենայի, կրճատել ենք կեսով, բայց էլի ոնց որ թե շատ դժվար է, որտեվ դեռևս ամփոփվել է 50% եւ անցողիկ շեմը շատ քչերն են հաղթարել, մի քիչ պետքա նաեւ քննությունների տեստերի որակին անդրադառնանք։ Ես կարդացել եմ մամուլում այդ հրապարակումները, հատկապես հենց ձեր լրատվամիջոցում վստահեցնում եմ, որ դրանք բոլորը սուտ են։ Դրանք բոլորը սուտ են։ Պատասխանեց ձեր Նախ պետք է խոստովանեմ, որ քրեակատարողական ծառայությունում մեր անելիքները դեռևս շատ-շատ են և 23 թվականը ես համարվում եմ հաջողված և ինստիտուցիոնալ կայացման առումով գրեթե ավարտված հարկադիր կատարման ծառայությունում մեր անելիքները, բայց 24 թվականը հայտարարում եմ քրեակատարողական ծառայության վրա կենտրոնացման տարի մեր ողջ թիմին եմ դա ֆիքսում արձանագրում։ Ի ուրախություն ինձ 23 թվականի ավարտին մենք ունեցանք շատ լավ նշանակումներ քրեակատարողական ծառայության բարձրաստիճան պաշտոնյաների կազմում, հատկապես պարոն Ամբակում Գրիգորյանի նշանակումը ինձ մեծ հույս է ներշնչում, որ այնտեղ շատ արագ դրական ցուցանիշներ են կարողանալու ապահովել։ Երկրորդ փուլով տեղակալների նշանակումներ արդեն ունենք մեկ նշանակում և երրորդ փուլով լինելու է իմ այցելությունների ավարտից հետո հենց քրեակատարողական հիմնարկների բանտի պետերի փոխադրումներ, նշանակումներ, նորերի մուտք
Նոր ես չեմ որոշում, այ մենք այցելու ենք տեղակալ պարոն Բալյանի հետ, քրեակատարողական ծառայության պետվա պարոն Ամբակում Գրիգորյանի հետ, տեսնելու ենք կոնկրետ գործ ինչ է արվել ու օբյեկտիվ իրական որոշումներ կայացվեն, ինչը որ կներկայացվի հենց ծառայության ղեկավարի կողմից. Ճիշտ եք ասում, որ շատերս ենք խոսք տվել քրեական ենթամշակույթի դեմ պայքար, բայց պետք է ձեզ խոսք տամ, որ տարվա վերջին իմ նմանատիպ ասուլիսով, հուսամ ես տեղ նստած կլինեմ հուսանդուքել, ես կներկայացնեմ այստեղ իրական կատարած աշխատանք, իսկ կատարած աշխատանքը հետևյալն է. Առաջինը որակով կադրերի ապահովում, դա հենց լինելու է ատեստավորման համակարգի ներդրումը, Գարնանից սկսելու ենք իսկական բարձր աշխատավարձով լուրջ կադրեր մտցնել համակարգ. Երկրորդը, անզիջում պայքար ենթամշակույթի դեմ, հետևյալն է, միանգամից 100%-ով ամեն ինչը չենք անելու, նախնական ծանուցելով կամաց բերելու ենք նրան, որ բոլորը հասկանան, որ այլ ընտրանք չկա, պետքա արդեն նոր կանոնների համակերպեն, իսկ նոր կանոնների համակերպեն ուղղակի օրենքի տարին համապատասխան գործառույթների իրականացում հենց ծառայողների կողմից և նաև դրա հետ մեկտեղ քրեակատարողական հիմնարկում գտնվող դատապարտյալների և կալանավորների համար արժանի միջոցներ ձեռնարկել, որպեսզի իրենց կյանքը լավանա, այսինքն ոչ իրենց կյանքի վատացման հաշվին։ Օրինակ կարող եմ բերել, որ արմավիր քրեակատարողական հիմնարկում այդ դռների վրա խցիկը բաց էր մնում, որովհետև օդափոխության համակարգը վատ էր աշխատում, և երբ որ ուզում էինք ամբողջությամբ օրենքի տարին համապատասխան կահավորենք, շատ հիմնավոր հակադարձում էր լինում, որ շոք է կամ ցուրտ է, պայմաններ ապահովեք և խնդիրներ, որ ոչ մեկս չենք ունենա, մենք այս տարի կարողացանք ամբողջությամբ գործարկել հենց նոր օդափոխության համակարգը միջազգային ամենաբարձր ստանդարտներին համապատասխան և ամբողջությամբ արմավիրի մարզը այդ հարցը լուծել։ Բնականաբար կլինեն ձեր վկայակոչած մարդիկ, որոնք որ միգուցե չի ենթարկվեն նոր կանոններին, այո, դրանց մեծ մասը կտեղափոխվի այլ քրեակատարողական հիմնարկներ և անունները որ հրապարակվել են, ենթադրենք Գյումրիի նախկին քաղաքապետի և իրենք չեն ենթարկվել ձեր կանոնների պահանջարկ։ Ես հետևյալը կասեմ, որ բոլոր այն քրեակատարողական հիմնարկում գտնվող մեր կալանավորներ ու դատապարտյալը, որոնք որ օրենքին դեմ կգնան, բնականաբար կենթարկվեն սանկցիաների։ Նաև շատ կարևոր հարց ենք մենք լուծել արդեն դեկտեմբերի վերջ, ու ես շատ շնորհակալ եմ մեր նոր ղեկավարությանը, որ որևէ նույնիսկ մամուլում արձագանք չի եղել, դա այդ հանձնուկների հերթերը, տեսակցությունների հերթերը ամբողջությամբ վերացրել են, այսինքն առաջի կառավարման մենեջմենտի բարելավումը մենք վայելել ենք մեր քաղաքացիների հետ միասին, գաղտնի գնացել ենք, հետևելա մեր վերահսկողական, նույնիսկ մի հատ հերթ չի եղել, այսինքն մարդը երեխայի հետ գալիս էր իրենց, չգիտեմ, ամուսնու կամ կնոջը հանդիպելու այդ հերթի մեջ, անձրևի տակ, այսինքն կտուրները ապահովել են, հերթագրումը արել են, լավ կառավարումով այդ հարցը լուծել ենք, բայց սրանք ինստիտուցիոնալ լուծումներ չեն, տեղային լավ կառավարումով այդ հրդեհները մարել, այսրա ինստիտուցիոնալ լուծումներ լինելու, նաև իրական արդյունքը ես կկարողանամ այստեղ պարտորեն ասել, մենակ այն դեպքում, երբ որ կկարողանանք այդ մուտք գործող ծառայողներին կերպարանափոխել Բարեկին ինստիտուտի հիման վրա, նախկին ՃՕ մարդը ծառայողը երբ փոխվեց Բարեկով, միանշանակ կարող եմ ասել, որ այդ համակարգը գնում է առողջացման, այստեղ է քրեակատարողական ծառայողի, մեր Բարեկը դրա մոտ կանգնած 5 հոգին է, հերթափոխով աշխատող, որին որ պետք է ամբողջությամբ փոխել, բարձր աշխատավարձ, որ ինքը այլևս չգայթակղվի և չթողի հեռախոս և այլ սարքավորումներ մուտք մտնեն քրեակատարողական հիմնարկ, և նաև շատ ցավոտ ու բարդ թեմա է հանձնուկների թեմա։ Մենք ունենք բավականին նորմալ ուտելիքի որակ,
որը անձամբ գնալու եմ, ստուգեմ, հասկանանք ինչումն է խնդիրը, որ այդքան քանակի հանձնուկ է մտնում, որտեղ հանձնուկն է հենց այն կոռուպցիան ռիսկը գեներացնում, ինչի միջոցով, որ հիմնականում մտնում են այդ արգելված իրերը։ Նաև պետք է ձեռք բերենք հատուկ սարքավորումներ, կարծեմ իսրայելական արտադրության են, որոնք որ չեն թողում դրոների մուտքը գրեակատարողական հիմնարկե, որովհետև թվայնացման զարգացումը նաև բերում է նման զարմանալի, այսպես ասած, միջոցառումների, երբ որ դրոնով շատ հեռու տարածքից կարողանում են նետել կոնկրետ 1 քառակուսի մետրի վրա հենց թմրանյութ։ Բայց նաև միևնույն ժամանակ երևի մամուլից տեղեկացվել եք, որ հսկա քանակի միջոցառումներ են լինում գրեթե բոլոր քրեակատարողական հիմնարկները մտնելով, մեծ քանակի թմրանյութեր, հոգեմետ դեղեր, հեռախոսներ, այդ ամենը դուրս է բերվում։ Մի քանի ուղղությունով գնալու ենք, 20%-ն ենք դեռ արել, անկեղծ լինեմ, այսինքն արել ենք օրենսդրական և թիմային աշխատանքը, իրականը սկսվում է հունվարի 15-ից։